Բարև, ես Մերին եմ, ներկայացնում եմ Օրիֆլեյմ Հայաստանի 232 դեսպան գրասենյակը։ Այսօր ես որոշեցի ձեզ հետ միասին թերթը 12-րդ կատալոգը և ձեզ ներկայացնել նորություններն ու լավագույն առաջարկները։ 12-րդ կատալոգը գործելու է օգոստոսի 24-ից մինչև սեպտեմբերի 14-ը, օգոստոսի 26-ից։ Հենց առաջին տեղում մեզ մոտ The One Big Mascara, Tremendous, Սևա ներքն է, շատ հավանեցի, ես նախորդ վիդեոյում փորձարկել եմ, ինքը լավ ծավալ է հաղորդում, երկարացնում է ու գնդիկներ չի առաջացնում, այս մազմզուկները 3000-ից ավել են, 3 սանտիմետր է վրձնի չափը, և շատ հեշտությամբ կսվում է, այստեղ ընկերությունը ակցիա է կազմակերպել, եթե գնես 2 սևաներ, դու կստանաս 1950 դրամով, հակառակ դեպքում 3200 դրամ, 4600 դրամի փոխարեն, էլի զղջված տարբերակ, այստեղ ունենք սևաներ, ստվերաներ կոնքերի համար, որով դու ավելի կշրկես քո հոնքերը, ունենք ունելի, ես կփորձարկեմ հենց ինձ մոտ ունենամ ու ձեզ կներկայացնեմ իմ կարծիքը, շատ մաչելի է եկել դրա համար, sensational հարդարաջուրը ունենք, մենք շատ հաղցր բույրի սիրահարների համար է, ինչպես նաև իմ, ուրեմն համադրությունը արևային վարդ, գուարայի սերմեր և պաչուլի նոտաներ, ավելի գերը խիտ բույր է, թեթև չի, բայց հաճելի է շատ, այստեղ ունենք նայցող աշիտ, ընկերություն առաջարկում է այս տրամադրության համար օգտագործել ցող աշիտը և ունենալ մի երրորդ բույր, երրորդ տրամադրության համար, այստեղ ցող աշիտի մոտ վարդի փոխարեն գերիշխում է խնձորի ծաղկի բույրը։ Անցնենք առաջ, ունենք նորույթ աշուրթերի մատիտներ, սրանք շատ փափուկ են, շատ լավ կսվում են ու կարող ես շրտներ չօգտագործել, երկար մնում են և ի դեպ ավելացնեմ, չեն կսվում ուտելիքին, չեն կսվում բաշակին, չեն կսվում գթալին, շատ կայուն են, դրվանի այսը շրտներքն է, 5-1-ում, նոր գույներ, նոր աշնանային, ամարային գույներ, այստեղ ես ունեմ նախորդ շարքից, շատ պինդ է, շատ երկար է գնում, և շատ գույները շատ բազմազան են, այստեղ ես ընտրել եմ ինձ հաճելի գույնը, շատ անուր բույր ունի, ինչու առաջնային է ինձ համար, անցնենք առաջ, ունենք ստվերաներ գդվանի, շատ լավն է, շատ կայուն է, այստեղ նշված է, որ 15 ժամ ինքը պահպանում է իր կայունությունը, նորույթներ ունենք, նորույթ գույներ, խաքի կանաչ, այստեղ ծովային կապույտ և ծովագույն, չեն գնդիկանում, չեն լողոզվում, շատ լավ մնում են, ունենք նաև ներկերի մոտ զեղչեր, հերիքսի ներկերը, մազերի, ես օգտագործել եմ թե հղիության ժամանակ, թե կերակրելու ժամանակ, չեն վնասում մաշկս, չեն վնասում մազերս, փապկացնում են մազերը և ճիշտ իրենց գույնն են արտահայտում, ունենք կանացի բույրերի մոտ զեղչեր, եթե չեք կողնորոշվում ձեր բույրի հարցում, կարող եք ինձ հյուր գալ, քաղաք Վանաձոր, հերացի 7 հասցեում են իմ գրասենյակը, մեր գրասենյակը, և ես ձեզ կտամ փորձանմուշներ, որոնցով դուք կկարողանաք կողմնորոշվել ձեր ընտրության հարցում, անցանք արդեն տղամարդկանց բույրերի շարքն է ստեղ, դիդելեք են դշոտ հաճելի բույր է, վենտուրներն են, այստեղ պզեսն ես շատ զեղչված տարբերակով ներկայացել, այստեղ արդեն անցան դիմա հարդարման, հոնքերի սևաներքը, որը շատ կայուն է, ջրից չի լողոզվում, չի թափվում, այստեղ մատիտներն են փայլատ և փայլում, էլի չեն մաքրվում, մատով կարող ես պրտել, չի մաքրվում, այստեղ ունենք վրձիների տեսականի, ունենք ֆիքսատորը, օգտագործում են դիմատանից առաջ և վերջում, ծողում ենք երեսին և
վերջ կպահպանվի ամբողջ երեկույթի ժամանակ, փորերը փոքրացնող միջոցներ, աչքերի շուշ միջոցներ, ինչպես գիտենք, երանգային հիմքը աչքերի շուրջ են քսում, որ չվնասենք աչքերի նուրբ մաշկը, այստեղ մատվի փայլած ազգույթով երանգային հիմքն է, որը խորհուրդ եմ տալիս յուղոտ մաշկ ունեցողներին, ինչպեսին իմն է, երկար պահպանվում է, չի թափվում արևից, չի հալվում արևից, թողնում է, որ մաշկը չշնչի, սակայն ջրային կաթիլներ չեն առաջանում մաշկի վրա։ Փայլատ դիմահարդարումը ֆիքսող դիմափոշին, անցանք մենք աքսեսուարների շարքը, եւ հենց առաջինը ես ձեզ կներկայացնեմ այս շատ հետաքրքիր փայլատակը, ինչը կապտապիրի ծագում գույն ունի, նախորդ վիդեոյում ես մանրամասն ցուցադրում եմ, կարող օգտագործել որպես կլաչ, կարող օգտագործել որպես տարողունակ պայուսակ, շատ որակյալ մատերիալից է կառուցված, կարող ես գոտին մի քանի տարբերակով օգտագործել, նախորդում կնայեք, ես չեմ անդրադառնում դրան, պայուսակներից նաև ես ունեմ այս մեկը, որը այժմ շատ տրենդային է, օգտագործելու ձևը շատ հետաքրքիր է, հարմար է ինչպես մայրիկների համար, ովքեր ունեն ակտիվ բալիկներ, այսպես օգտագործում ես, այսպես կարող ես նաև օգտագործել, ինքը չափը փոքրանում եւ մեծանում է, թե գոտի եւ թե պայուսակի, այսպես լայնանում է, այսպես կարող ես բարակ թողնել, մի խոսքով մի քանի տարբերակներով կարող ես օգտագործել այս պայուսակներն էլ են շատ հետաքրքիր առանձին դրամապանակով, այստեղ աքսեսուարների վրա ես չեմ ունեմ երկար ժամանակ կորցնել, սակայն պետք է ցուցադրեմ բնական խարով մեր աքսեսուարները, անցանք շորտների, փայլընթաց շորտների սիրահարների համար, իհարկե այդքան է, չեմ նախընտրում, ոյ Ջորդանի այս կրեմը հրաշալի, այս բան ես դա եմ օգտագործել, դու կարող ես օգտագործել առանց ուրեմն պատմակիաժ կրեմների, ունի ընդամենը երկու երանգ, ադապտագեն է ու մաշկին, այսինքն մաշկին հարմարվող գույն է, SPF 35, ինչը հայերիս համար շատ անհրաժեշտ է, որպեսզի արևի ճառագայթներից չվնասվի մեր մաշկը, սրա մասին ես շատ հետո կանդրադառնա, այս Ջորդանի սևաներն է, ինքը շատ հետաքրքիր ուրեմն կառուցվածքով է վրձինը, բոլտի հայերեն չգիտեմ տարբերակը, անքոլորի շարքն է, ես ունեմ գրասենյակում, եկեք եւ մենք միասին փորձարկենք, դիմակներն են, ինչ անհրաժեշտ է այս պահին մեզ բոլորիս, որովհետեւ արևից մեր մաշկը բավականին չորանում է, իսկ նրանք, ովքեր գնում են ծովափ հանգստանալու, պարտադիր պետք է օգտագործեն իրենց մաշկը ավելի թարմ դարձնելու համար, այս մասկաները ուրեմն Love Nature-ի Մալինայի մասկան է, եկեք եւ միասին փորձարկենք, ինչպես նաեւ ունեմ ես այստեղ անտիօքսիդանտ դիմակ մասկան, դիմակ կտորային դիմակը, այսպես ասեմ, օպտիմալսի շարքն է հաջորդիվ գալիս, օպտիմալսի կրեմներն են բոլոր տիպի, տարբեր տիպի մաշկերի ու տարբեր տարիքային խմբի համար, ես ուզում եմ ձեզ ներկայացնել բուստերը, բուստերը օգտագործում ենք հիմնական օպտիմալսի կրեմների հետ, վերցնում ենք ձեռքի վրա մի կաթիլ կաթացնում ենք եւ օգտագործում ենք, մի անգամից էֆեկտ է տալիս, ես փորձարկել եմ, եկեք միասին փորձարկենք, երբ որ օգտագործում ես, ընդամենը մի կես ժամ հետո, մի 30 րոպե հետո դու քեզ թվում է, թե դու երանգային հիմք ես օգտագործել, մաշկը դառնում է փայլուն, մաշկը դառնում է առողջ, եթե դու օգտագործես մի շաբաթ, մի երկու շաբաթ, դու ընդհանրապես խնդիր չես ունենա մաշկի,
օգտագործում ենք ձեր խնդրին համապատասխան կրեմների հետ, որպեսզի էֆեկտը կատարյալ լինի։ Այստեղ մեր Pooskin-ի շարքն է, Pooskin-ի հիմնականում խնդրահարույց մաշկի համար է, ես այստեղ ունեմ սև կետիկները փոքրացնող, սև կետիկները մաքրող և պորերը փոքրացնող մասկան, շատ լավն է, Wellness-ի շարքին հասանք, Wellness-ի կալցի D3-ն է, ինչպես գիտեն կալցին առանց D վիտամինի չի մարսվում, չի յուրացվում, մեր կալցի առանձնահատկությունը նրանումն է, որ ինքը D վիտամինի հետ միասին է, ջրիմուռներից է պատրաստված, չի պարունակում լակտոզա, ամրացնում է ոսկորները, ամրացնում է ատամները և ընդհանուր օրգանիզմին առողջություն է հաղորդում, ունենք մանկական շարքը, վիտամինների, շատ փոքրիկները, ինչպես և իմ փոքրիկը, այս եղանակին շատ քիչ է ուրեմն ճաշում, և դրա համար վիտամինային ընդ պակասը լրացնելու համար ես օգտագործում եմ օպտիմացի ես Wellness-ի ներողություն Wellness-ի մանկական շարքը 3 տարեկանից սկսած փոքրիկների համար է։ Մենք ունենք սեղչեր այդ ձեռքի կրեմների համար, Soft Care, ես ուզում եմ ներկայացնել այս կրեմը ձերքերի, ձերքերի կսուկը, որը շատ մի անգամից փապկացնում է ձերքը, ուսնուցում ու խոնավեցնում է, շատ եմ հավանում, անցնենք առաջ Hair X-ի շարքն է, Hair X-ի շարքի տարբեր մազերի, տարբեր խնդիրների համար է, այս պահին ինձ մոտ ներկած մազերի համար շամպունն է, որը փապկացնում է, չի թողում, որ մազերի գույնը անցնի շուտ և շատ անուշ բույր ունի, ունենք նաև այս մազերը սանրով, խճճված մազերը բացող սանրը, շատ հարմար է փոքրիկների համար, շատ իմ բոլոր ծանոտները ես խորդ եմ տվել, նրանք վերցրել են և շատ գող են, փոքրիկների մազերը չի ծավացնում, իդեպ փոքրիկների մազերը չի ծավացնելու համար մենք ունենք մանկական շամպուն, որը առաջին հերթին չի արցունքոտում աչքերը, շատ անուշ բույր ունի, փայլի հաղորդում մազերին և շատ հեշտ կարողանում են երկար ու խճճված մազերը սանրել հվանալուց հետո, իդեպ եթե դուք գնեք մանկական շարքը, դուք կբասնակցեք Օրիֆլեյմի բարեգործական ծրագրին, որ փոքրիկների համար բարեգործություն է իրականացնում, Loved Up Love Be Happy շարքն է, ինձ մոտ կա Be Happy լոգանքի կսուկը, ունենք նորույթ նաև լոգանքի փրփուր, որը կարող ես օգտագործել նաև սափրելու ժամանակ, Be Happy Feel Good-ի շարքը, որ իր մեջ ներառում է Loved Up Feel Good, Wake Up Be Happy այս միջոցները և հարդարաջրերը, սրանք բոլորը պատրաստված են եթերայուղերից, սնուցում են մաշկը ու ըստ իրենց պարունակած ինգրիդիենտների շատ անուշ, շատ հաճելի բույրեր ունեն։ Անցնենք առաջ, մանկական շարքից էլ անցնենք, ոտքերի կսուկներն են, ոտքերի խնամքի միջոցները, ավոկադոյի կրեմն եմ ուզում ձեզ ներկայացնել, օգտագործում ենք երեկոյան, ինք շատ խիտ է ու մի անգամից փապկացնում է ոտքերը, կրունկների այդ չորությունը անցկացնում է, ձեզ ասեմ, որ շատ լավ է օգտագործել նասկիների հետ, կսում ես, նասկիները հակնում ես առավոտյան կլատկի շատ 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 պապուկ ոտքի մաշկես ունենում, Loving Care-ի շարքն կարող են օգտագործել նաև փոքրիկները, միանշանակ կարող են օգտագործել, այստեղ Essential & Co. շարքն է, նորույթ է, ուրեմն իր մեջ վարդի
չէ, վարդագույն բիբարի եւ ռիվենի մզվածքով է, եթե սրանք essential and co-ինչեն, ինչու հենց սա, որովհետեւ իր մեջ եթերայուղերը պարունակում, շատ եմ հավանում, եթե դուք առեք մի անգամ օգտագործեք, էլ հնարավոր չի այլ լոգանքի միջոցներ օգտագործեք, ես ձեզ վստահեցնում եմ։ Էլեոյի նոր գիշերային յուղը, Էլեոյի գիշերային յուղը ուրեմն բաղկացած է կամելիի, արգանոյի, իպեինի եւ վարդի յուղերից, խոնավեցնում է, վերականգնում է եւ մազերին տալիս է շատ խնամված տեսք։ Օգտագործում ես գիշերը քնելուց առաջ, մինչ դու քնած ես, մազերը արդեն խնամվում են, հաճելի բույր ունի, չի լողոզվում, բարձի վրա շատ թեթև կառուցվածք ունի։ Այսօր այսքանը, շնորհակալություն դիտելու համար, եթե ունեք կոնկրետ, այս տղամարդկանց շարքն է, եթե ունեք կոնկրետ արտադրանքների հետ կապված խնդիր, հարցեր, կարող եք կոմենտում նշել եւ ինձ գտեք YouTube-ի մեր Oriflame ցանկացած հողում, որ նշեք, մեր Oriflame անվանում, իմ էջը կընկնեք եւ ձեր հարցերը հղեք ու կստանաք խորհրդատվություն անվճար օնլայն, ինչպես նաեւ կարող եք ինձ հյուր գալ Վանաձոր քաղաք, Վանաձոր հերացի 7 հասցե եւ ձեզ ես կներկայացնեմ թե նորությունները, թե ձեր հարցերի պատասխանները, կորոշենք նաեւ ձեր մաշկի տիպը անվճար ու կտամ ձեզ խորհրդատվություն։ Շատ հաճելի ու ուրախ կլինեմ ձեզ հյուրընկալելու համար։ Տեսություն։